Անահիտ Սիմոնյանն օրերս խորհրդավոր Instagram-յան story է հրապարակել, նշելով, որ Աստված ավելի ուժեղ է։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Անահիտ Սիմոնյանն Instagram-ին հարց ու պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում հետևորդներից մեկը հետաքրքրվել էր, արդյոք կլինի նոր երգ։ Երգչուհին, ով ժամանակին խոստովանում էր, որ երգերն աշխարհում ամենաշատն է սիրում, նշել է հետևյալը. «Երևի էլ չլինի»։ Հավելենք, որ Անահիտի համար շատ երգեր գրում էր հենց նախկին ամուսինը, Հայկոն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։